Սիրելի բաժանորդներ, ես այստեղ տապակել եմ սմբուկ նոր տարբերակով, որտեղ շատ խորհուրդներ կան, խրատներ կան, որը կօգնի ձեզ, որպեսզի խոհարարության մեջ ավելի առաջատար լինեք, որը կօգնի ձեզ, որպեսզի քիչ ձեթով ավելի լավ տապակեք սմբուկը եւ ունենա ավելի լավ տեսք, ինչպես նաեւ չափազանց համեղ ստացվի ձեր տապակած սմբուկը։ Իսկ այժմ դիտենք տեսանյութը մանրամասնորեն, թե ինչպես եմ տապակել սմբուկը։ Սիրելի բաժանորդներ, այժմ կցանկանամ ձեզ հետ կիսվել, թե ինչպես կարելի է տապակել սմբուկը, որպեսզի լինի չափազանց համեղ։ Նախ ասեմ, այսօր տեսանյութ եմ տեղադրել սմբուկի կամ բադրջանի, որը մեզ ավելի հարազատ է ասելը, օգտակար հատկությունների մասին, ասեմ, որ բադրջանը շատ օգտակար է, ինքը յոդային մաս է պարունակում, օգտակար է շաքարային դիաբետով տառապողների համար, օգտակար է այրան անեմիա ունեցողների համար, ինչպես նաև սակավարյունությունը ասեցի, հետո ովքեր որ ուզում են ծխախոտից հրաժարվել կամ արդեն սկսել են դադարել ծխել, սա իր մեջ շատ փոքր չափաբաժնով նիկոտին է պարունակում, որը կարող է շատ դրական ազդեցություն ունենալ ծխախոտից հրաժարվել կամեցողների համար։ Ավելի մանրամասնորեն կարող եք տեսնել այդ տեսանյութում, որը արդեն իսկ տեղադրել եմ։ Հիմա ցույց տամ, թե նոր տարբերակով ինչպես կարելի է սմբուկը պատրաստել, որպեսզի նա չափազանց համեղ լինի։ Նախ ասեմ, որոշ բաներ կա, որ չեմ անի, բայց կկիսվեմ ձեզ հետ, ինչու։ Օրինակ, եթե սմբուկի մեջ կա չափազանց շատ լեղվություն, ասենք արդեն սմբուկի հատկապես վերջի ժամանակն է, սմբուկը կարող եք դնեք սոդայա ջրի մեջ, նախ ինքը ընդհանրապես իր գույնը չի փոխի, հետո իր յոդը ամբողջությամբ դուրս կտա։ Ահա, ուրեմն, հետո որպեսզի սմբուկը շատ ձեթ իր մեջ չպարունակի, այս մասին եւս խոսել եմ, նորից կխոսեմ մեր նոր բաժանորդների հետ, ես սմբուկը անպայման կթաթախեմ ձվով, որովհետեւ այս տարբերակով սմբուկը շատ ձու չի կլանի իր մեջ։ Իսկ հիմա անցնենք պատրաստման գործընթացին, ընթացքում է, եթե ինչ-որ բաներ նորից կարողացա ավելացնել, հիշեցի, կավելացնեմ։ Հիմա սմբուկը լվացրել եմ, չեմ կեղևահանում, սոդայա ջրի մեջ չեմ դնում, ոչ էլ դնում եմ աղաջրի մեջ, որովհետև հիմիկվա սմբուկը լեղի չէ։ Այսպես կկիսենք սմբուկը։ Ասեմ, որ մեր ալիքում տանակս մի քիչ լավ չի կտրում, հիշեցի, որ տեղադրել եմ նաև, թե ինչպես կարելի է սրել տանակները, ես մեկ անգամ եւս կսրեմ իմ տանակս, ես ցույց եմ տվել մկրատներ ինչպես կարելի է սրել, ինչպես կարելի է սրել նաև մսաղացի տանակները, այնպես որ նայեք, իրականում շատ պարզ կերպերով կարելի է սրել ողջ ձեր ընտանիքի գործիքները, որոնք որ ձեր ձեռքի տակ են։ Ահա, ասեմ, որ համարյա 1 սանտիմետր հաստությամբ եմ կիսել սմբուկները։ Ահա, վերջ, սա կտրատեցի։ Հիմա ինչ է մեզ անհրաժեշտ, ավճան, մի հատ աման տուր, ինկաբուտ ամանը, ապրես։ Հիմա այստեղ կոդրում եմ միցուն, մեջը այս ամանի, պադարակախ, ավճան, լցրեցի աղ, կավելացնեմ նաև սև պղպեղ, ահա, և այս զանգվածը այսպես կխառնեմ, միակ ձեռնոց վեր, աղջան, ահա, հիմա ձուն հարեցի, սրանք բոլորը ամբողջությամբ կլցնեմ մեջը, այսպես, որպեսզի ինքը չսևանա, լցրել եմ աղ, սև պղպեղ, և վերջ, և այսպես լավ, մեկ ձուն, մեկ սմբուկին լրիվ բավարար է, ահա, հիմա, մեզ նաև ինչ է անհրաժեշտ, սա էլ ներկայացնեմ անհրաժեշտ է, մեկ բիբար սող, խառը կանաչի և սխտոր, այստեղ նաև սխտոր, ահա,
Վերի ճապճանցը, ահա, տաբագելու համար էլ մեզ անհրաժեշտ է ձետ, հիմա սա այսպես կթողնենք, կմնա որոշ ժամանակ, ես հիմա մի հատ կպատրաստեմ, իսկ դուք կպատրաստեք, հետո ինչքան որ կցանկանաք, ուղղակի ես մեր սմբուկը, այս մեկը մեծ էր, արդեն կախված չափից ծունել տարբեր կլինի, նայած եթե շատ մեծ է ծուն, մեկ սմբուկին մեկ ծու ենք ավելացնում, եթե փոքր են սմբուկները 2-ից 3 ծվին ավելացնում ենք մեկ ծու, արդեն դուք կնայեք, ահա 2-ից ավելի շուտ 3 սմբուկին ավելացնում ենք մեկ ծու, ահա հիմա սա թողնենք, կտրատում եմ մյուս զանգվածը, Վարած լավատիշ տեղա։ Հիմա կտրատում ենք արդեն բիբարները։ Բիբարները նմանապես կտրատում եմ օղակներով։ Այս մի մասը կթողնենք մեզ վերջում պետք կա, այս մյուս մասն էլ պետք է տապագեմ հենց սմբուկի հետ միասին, վերջ, այստեղ կտրատում ենք նաև օղագացև սոխը, Ես մի գաղտնիք ևս ձեզ ասեմ, այս իմ սոխս աշտեն մոտավորապես 5 օր է ինչ սառնարանում եմ դրել, այսպես մաքրած կիսած վիճակում, ինքը ոչինչ չի եղել, իր հետ չի փչացել, ու գիտեք ինչպես եմ պահել, պարզապես դնում եք բանկայի մեջ, վրան խփում եք կրիշկա կամ ռեզբով բանկայի մեջ եք դնում, վրան խփում եք ռեզբով բանկայի կրիշկա, ահա Եվ ռեզբով բանկայի վրա ասեցի աշտեն ռեզբա են կանցնում, կրիշկան են կանցնում և սոխը կմնա բացարձակ թարմ չի լղկվի, իսկ եթե մենք կիսած սոխը պահենք հենց բաց վիճակում կամ պոլիէթիլենե տոպրակի մեջ ինքը կփճանա, այս տարբերակով հատկապես եթե օդ խաղաց, ինքը ընդհանրապես չի փճանա, շատ լավ տարբերակ է, այնպես որ կարող եք դրանից էլ պարտադիր օգտվեք Աշխատում եմ ինչքան հնարավոր է ձեզ հետ կիսվեմ չափազանց շատ օգտակար խորհուրդներով, որոնք մեզ կանանցս կօգնեն, որպեսզի խոհանոցում լինենք ավելի արդյունավետ։ Հիմա աշտեն ես օգտագործելու եմ 2 թավաներ, մեկով տապակելու եմ, դրել եմ գազին, որպեսզի տաքանան, ձետն էլ շատ չեմ լցնում, ուրեմն մեկով տապակելու եմ Սոխը, այ աշտեն որ ուշ ենք լցնում, ձետը թավան սկսում է վարվել, դրա համար այս թավաների մեջ միանգամից պետք է լցնենք ձետը, ահա, մեկի մեջ կտապակենք սմբուղը, մյուսի մեջ կտապակեմ սոխը և բիբարը միասին, ահա, հիմա այստեղ կլցնենք սոխը և բիբարը, որպեսզի տապակվեն, Ահա, սոխը և բիբարը այստեղ կտապակենք միասին, այս խոշորը, այս կլորները պահելու եմ վերջում, իսկ մյուս կողում արդեն կտապակենք սմբուկները մեր, ահա, Ընդհանրապես, երբ որ ձետը շատ է լինում սմբուկի վրա, այնքան էլ հաճելի չէ, այս տարբերակով շատ ավելի լավ է ստացվում և ավելի համեղ է։ Նաև ասեմ ևս մի կարևոր հանգամանք նշեմ ևս, եթե դուք չեք սիրում, ես կեղևով եմ անում, ձեր ընտանիքի անդամներից են սիրում կեղևով, սմբուկը կարող եք պարզապես հեռացնել այն։ Այս տարբերակը ինձ պարզապես դուր է գալիս, իսկ ինչ որ ինձ դուրս գալիս է, դա կանոն չէ, ամեն մեկը տարեք այնպես ինչպես ձեզ է դուրս գալիս կամ ձեր ընտանիքի անդամներին, ահա,
Հիմա տեսեք ինքը մի փոքր կարմիր է դառնում։ Անընդհատ երկուսն էլ պետք է խառնենք, տնենք մարմանդ կրակի վրա, այս երկու գործողությունը միանգամից կատարենք, որպեսզի մեզանից այդ շատ ժամանակ չխլվի։ Տեսեք, սմբուկները արդեն այս մեկը դարձրեցի, ինքը շատ լավ կարմրել է արդեն, կդարձնենք հաջորդ կողմը։ Դուք տեսաք, թե ինչքան քիչ լցրեցի, այնքան շատ է ուտում սմբուկը ցետ։ Դրա համար այս մեր ձուն դարձնում է եւ ավելի համեղ, ինչպես նաեւ այս խմեք ավելի լավ է այս սարքյուղնությամբ, որը ավելի հեշտ կդարձնի։ Այսպես որը կարմրել է, որը չէ, արդեն մենք կթողնենք, որպեսզի մի փոքր ավելի երկար կարմրի։ Հետո վրան կտնենք պարտադիր կաբարիչ, հիմա դարձրել եմ մարմանդ կրակի վրա։ Ահա, սրանք լավ չեն կարմրել, այս մեջտեղիններն էլ այդքան դուրս չեկավ, կթողնենք, որպեսզի լավ կարմրի։ Ահա, և կաբարիչ կտեղադրենք վրան։ Ահա, հիմա տեսեք, արդեն ինքան քիչ է ցետ, լմոնա մոդիկ պահե թող տեսնեն։ Ձետ մինչև հիմա տակը կան տարապես չի ներծծվել ու մեր սմբուկներն էլ արդեն պատրաստ են, տեսեք երկու կողմն արդեն պատրաստ է, նույնիսկ կարող ենք այս նույն ձետով մեջը 3-4 հատ կա, դրանք էլ տապանենք, հիմա սա տեղափոխեմ ափսեի մեջ, ահա, Հիմա մեր սմբուկները արդեն պատրաստ են, մնում է վրան ավելացնել կանաչեղենը, որը կտրատել եմ սխտոր և բիբար, բիբարը արդեն ըստ ցանկության, և ունեինք նաև ժարի տեյարե, սոխը և նորից կանաչ բիբարը, հիմա այստեղ կլցնեմ սոխ, Ժարի տարած բիբարներից կտեղադրեմ, ուզում եք խառը տեղադրեք, ուզում եք ձևավոր տեղադրեք, ինչպես կցանկանաք։ Այսօր ես շատ չեմ ձևավորելու, չեմ զարդարելու, պարզապես արագ-արագ անեմ ձևը ցույց տամ և վերջ։ Հիմա արդեն բիբարն ու սոխն էլ ավելացրի, վրան կլցնենք կանաչեղենը, որպեսզի ինքը ունենա ավելի հարուստ տեսք, ինչպես նաև ապահովի չափազանց որակ և սխտորը, այսպես ու վերջ, այսքանը, իսկ սրանք ես միշտ կանաչին տնում եմ, որպեսզի ուտելուց բոլորը իրենց կերակուրի վրա ավելացնեն, ինչ որ կցանկանան, այսքանը սիրելիներ ինչ կցանկանայի կիսվեի ձեզ էլ, այսպիսի կերակրատեսակ ստացանք այսօր։ Չմոռանաք բաժանորդակրվել մեր ալիքում, ովքեր բաժանորդակրված չեն, ինչպես նաև սեղմեք զանգակի կոճակը, որպեսզի նմանատիպ օգտակար որևէ տեսանյութ բաց չթողնեք։